պատմեք ձեր մանկության, ձեր հայրական ընտանիքի, ձեր ուսուցիչների մասին։ Սիրով, ես ծնվել եմ Երևանում, իմ ծնողները, պապիկս և տատիկս վերադարձել են Հայաստան 1927 թվականին, պապիկս մեծացել է Հունաստանի որբանոցում, կործրել է ծնողներին և ամբողջ ընտանիքը գրեթե, հետո հանդիպել են տատիկիս, ամուսնացել են, վերադարձել են Հայաստան, այդտեղ ծնվել է իմ հայրը, մայրս գյումրեցի է, մորական կողմս, ուրեմն մեծ հայրիկս սեբաստացի է, իսկ մեծ մայրիկս Ղարսեցի։ Ես ծնվել եմ այդ ընտանիքում, որտեղ կային հրաշալի ավանդույթներ, որտեղ կային ընտանեկան հավաքույթներ, որտեղ շատ կարևորվում էր հայոց լեզուն և այն երկերը, որոնք ես լսել եմ իմ մանկության տարիներին, ես հետագայում դրանք չեմ լսել։ Դրանք էին Միքայել Նալբանդյանի «Մանկության օրերը», «Բամփորոտան», «Օրորոցայիններ» և այդ միջավայրը, որտեղ ես մեծացել եմ, սա շատ կարևորում եմ, որովհետև ընտանիքում հայրս 4 եղբայր էին և 1 քույր, բոլորը միասին էին ճաշում, ճաշի ժամը շատ կարևոր էր, ունեինք իսկապես շատ նվիրական ավանդույթներ, դրանք էին Նոր տարին, Զատիկը, ծննդյան տոները, որոնք անպայման ուղեկցվում էին երգերով, անպայման, ով որ չէր երգում, պետք է լքեր սենյակը, այսինքն պարտադրում էին, պապիկս ջութակ էր նվագում, որ իր հետ բերել էր Հունաստանից, և շատ ծանր կյանք էին ունեցել, նա մասնակցել էր 2-րդ համաշխարհային պատերազմին, 5 տարի, թողնելով իր ետևից 5 երեխա, մեծ մայրիկիս խնամքի տակ, և հետո վերադարձել էին, շատ-շատ աշխատասեր էին, չափազանց ազնիվ և համբերատար։ Այ միշտ հիշում եմ, որ նա ասում էր համբերություն, համբերություն և նորից համբերություն։ Սա շատ կարևոր դաս է եղել ինձ համար կյանքում և ամենակարևորը, որ նրանք երբեք չեն տրտնջացել։ Թողնելով ընտանիքի մի մասը արտասահմանում, ես այսօր էլ ունեմ հարյուրավոր երևի ազգականներ Մեծ Բրիտանիայում, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, ունենալով այդ հնարավորությունը լքել հայրենիքը և նորից վերադառնալ ավելի բարեկեցիկ կյանքի, նրանք դա երբեք չեն արել և երբեք չեն փոշմանել, որ եկել են Հայաստան, ոչինչից չեն բողոքել, այ չեմ հիշում ինչ-որ մի առիթ, որ նրանք տրտնջացել են կամ բողոքել են կամ ուղղակի ըմբոստացել են, աշխատավոր մարդիկ են եղել և այսով ես շատ երջանիկ եմ, որ այդպիսի ընտանիքում եմ մեծացել։ Ձեր մանկությունը հիշում եք Երևանում, ինչ Երևան էր։ Երևանը հիշում եմ բակային կյանքը, հիշում եմ շատ լավ մեր հարևաններին, մեր դռները չեն փակվել, սա շատ լավ եմ հիշում, խաղում էինք բոլորս, խաղում էինք մինչև կեսգիշեր, նստում էինք ծնողներս դռներին, փողոցում, բոլորը իրար ճանաչում էին, իրար օգնում էին, իրար սիրում էին, ապրում էին միմյանց կյանքով, սա եմ հիշում։ Իհարկե, և հիշում եմ իմ մանկությունը, որ չգիտեք ինչու իմ ընտանիքում երաժիշտներ չեն եղել պրոֆեսիոնալ, բայց ես շատ փոքր էի և անպայման ուզում էի նվակել ջութակ։ Եվ որովհետև ինձ իմ հորդորներին այդպես նշանակություն չէին տալիս, ես որոշեցի մեր մի ազգականի, որը ժուռնալիստ էր, ես այն ժամանակ չգիտեի ինչ էր ժուռնալիզմը, բայց հետո ուրեմն իմացա և հասկացա, որ նա կարող է ինձ օգնել, մի օր ուրեմն խնդրեցի իրեն, որպեսզի ինձ տանի երաժշտական դպրոց։ Եվ տարավ ինձ արդեն քննությունները վերջացել էին, սա Հետնովայի համան երաժշտական դպրոց, ես երգեցի մի երգ, շատ հետաքրքիր, «Սրտից բոլոր վարդ է բացվել», այսինքն փոքրիկ մի երեխայի համար, ինչ-որ տարօրինակ երգեր և սիրային, ըստ երևույթին, հիշում եմ, որ բոլորը ծիծաղեցին,
Եվ ասացին, իսկ ուրիշ ինչ երգիտես, եւ Մոցարտի «Արի մայիս արին» դա երգեցի, ինչ որ ռիթմը փորձեցին եւ ինձ ընդունեցին քնություններից հետո։ Սայդ Նովայի անվան երաժշտական դպրոց։ Ես ընդունվեցի Ջութակի դասարան, Ցոլակ Բեկարյանի դասարանը, նա կոմպոզիտոր էր եւ մի հրաշալի անձնավորություն, ազնվագույն մարդ։ Եվ 7 տարի սովորելուց հետո, ուրեմն ուսումը շարունակեցի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, որից հետո բոլորը սպասում էին մեր ընտանիքում, որ ես պիտի դառնամ բժշկուհի կամ լեզվաբան կամ ինչ որ մի մասնագիտություն պիտի ընտրեմ, որը ավելի այսպես ասած ընդունված է, որ աղջիկները պետք է ուրեմն անպայման ինչ որ շատ կոնկրետ մասնագիտություն ունենան։ Ես ընտրեցի Ջութակը, իհարկե, եւ հետո արդեն 5-րդ կուրսում էի, Ռուբեն Ահարոնյանի դասարանում էի սովորում, եւ 5-րդ կուրսում էի, հանկարծ իմ ընկերները, ընկերուհիները ինձ համոզեցին, որ ես ուրեմն սկսեմ լրջորեն զբաղվել երգեցողությամբ։ Ես գիտեի, որ լավ ձայն ունեմ, մեր ընտանիքում բոլորն էին երգում, մայրս, հայրս, մայրս հրաշալի ձայն ուներ, եւ բոլորը երաժշտական էին, բայց գիտեի, որ ձայն ունեմ, բայց որ երգչուհի պիտի դառնամ, դա բացառված էր, այսինքն երբեք չէի մտածում։ Այդպես սկսեցի զբաղվել, սկզբում մի քիչ, այսինքն անլրջորեն, բայց հետո, գիտեք, երբ որ բնությունից օրտված ես ձայնով եւ ունես երաժշտական կրթություն, արդեն նախապատրաստվածություն, իսկ ես 18 տարի արդեն երաժշտության մեջ էի, դա ինչ-որ դյուրություն ունեի ստեղծագործությունները սովորելու, մեկնաբանելու։ Եվ երգեցողությունը այնպիսի վարակիչ երևույթ է, որ իսկապես շատ շուտով հայտնի էր, որ ես պիտի դա շարունակեմ։ Հետո մասնակցեցի միջազգային մրցույթների, բազմաթիվ լսումների, եւ այդպես սկսվեց, եւ մինչեւ այսօր։ Դու երգեք փոքրիկ մի երկու տող այդ առաջին երգից, որը ձեր սկիզբն է դարձել։ Մանկության օրեր երազի նման անցա գնացի կելիդ չկալու, ով դու կերչանիք ոհան հոգորեր ընդունակ միայն ուրախացնելու։ Սկալու, խնդրեմ։ Ինչպես եղավ, որ Ջութակահարուհի դառնալ ցանկացող Հասմիկ Պապյանը գրավեց համաշխարհային օպերային բեմերին։ Ես նպատակ չունեի համաշխարհային օպերային բեմերը գրավելու, պարզապես սկսեցի երգել, սկսեցի աշխատել, իսկ ընդհանրապես այդ ցանկությունը միշտ առաջատար լինելու, սա ունեցել եմ դեռ մանկուց, այսինքն միշտ ցանկացել եմ առաջին շարքերում լինել։ Կարևոր չէ որտեղ, եթե դպրոցում էլ շատ լավ էի սովորում, ինչ որ անում էի, պիտի լավագույնը լիներ, այսօր էլ, ամենահասարակ բաները, խոհանոցում նույնիսկ, կամ ամենապարզ բաները, եթե ինչ-որ մի բան անում եմ, պիտի լավագույնը անեմ, իմ հնարավորությունների։ Այդպես ստացվեց, այդպես պատահեց, և իրար հաջորդեցին այդ հաջողությունները, մի դուրը բացարեց մյուսը, և իհարկե ես երաժշտությունը շատ էի սիրում եւ սիրում եմ հիմա էլ։ Իսկ երբ երաժշտությունը սիրում ես, ուզում ես դրա մեջ լինել, վերջին հաշվով երգում է այն մարդը, ով շատ է ուզում երգել։ Այդպես։ Դուք մի առիթով ասել եք, որ ոչ մեկ չգիտի ինչ կան դուններ եմ բախել, մինչեւ բացվել են մյուսները։ Անցյալ օրը պետք է ասեմ, որ իմ համերգին ներկա էր Տիկին Սիրվամեքենյանը, որը այն ժամանակ, երբ որ ես սկսեցի երգել, այսինքն ուսանել, ինքը մշակույթի նախարարն էր, հետո օպերային թատրոնի տնորենը, հիմա չգիտեմ որն էր սկզբում, բայց ինձ ասաց, մոտեցավ ինձ, ասաց, ինձ հիշում ես, ասեցի իհարկե հիշում, ինչպես կարող եմ ձեզ մոռանալ, գիտեք քանի ժամեր եմ անցկացրել իր կաբինետի առջև, որպեսի այն ժամանակ այդպիսի կարգ կար, մենք դեռ Սովետական Միության կազմում էինք, և որպեսի մասնակցեինք ունկնդրման, գնայինք Մոսկվա կամ Կիև կամ Օդեսա, ունկնդրությունները լինում էին տարբեր քաղաքներում, դրա համար պետք է մի քանի փուլեր անցնեինք, պիտի դա այդ իրավունքը ստանայինք սկզբում Հայաստանում, իսկ հետո կային բնութագրեր, որոնք պետք է ստորագրվեին, և միշտ չէին, որ դրանք ստորագրվում էին,
Եվ անընդհատ մեկ անգամ մերժում ստանալուց հետո պետք է շատ համառ լինեիր, որպեսզի չկարողանայիր, այսինքն հույսը չկորցնեիր, չկոտրվեիր եւ շաբաթներ, ամիսներ եմ անցկացրել ես այդ դռների առջև։ Եվ չունենալով ոչ մի հովանավոր, չունենալով ոչ մի խորհրդատու, պետք է ասեմ, ես ինքս կարողացել եմ, հասկացել եմ, ինչպես պիտի խոսել նրանց հետ, ինչպես պետք է դիմել, չնկչվել, համոզել, ինչ որ ձևով, չգիտեմ ինչպես, բայց իսկապես շատ դժվար ճանապարհ, շատ երկար ճանապարհ եմ անցել։ Երբեք մտածել եք, որ ձեզ ինչ-որ մի պահի կդնեն ձեր ուսուցչուհիներից մեկի, Տաթևիկ Սեղանդարյանի կողքին։ Չեմ մտածել, ոչ, չեմ մտածել, չէ։ Ինչպես եք իրեն հիշում։ Իրեն հիշում եմ ամեն օր, պետք է ասեմ, որովհետև իր ձայնավարժությունները, մի ձայնավարժություն ուներ ինձ ներկայացրած, որ մինչև այսօր այդ ձայնավարժությամբ եմ ես ներկայացումից առաջ, ուրեմն սկսում իմ այսպես ասած ձայնը տակացնելը, եւ ինքը ինձ հետ է միշտ, նա հայոց մեծ տիկինն էր, ոչ միայն մեծ արտիստուհի էր, մեծ երգչուհի էր, ես իրեն հիշում եմ ուղղակի այ իր կերպարը մեր ժողովրդի համար, որքան կարևոր են այդ մարդիկ, նա երբ որ փողոցում քայլում էր, գիտեք, զսպվում էին մարդիկ նրա ներկայությունից, նրա ասած խոսքից, նրա, իհարկե կային նաև մարդիկ, որոնք նրան չէին սիրում, եւ կային մարդիկ, որոնք չէին ընդունում նրան բացարձակապես, իհարկե դժվար անձնավորություն էր նա, բայց նրա ասած ծանրակշիռ խորհուրդները, նրա տված ինչպես պետք է բեմում քայլել, ինչպես պետք է ընդհանրապես ապրել, երգչուհին ինչպես պետք է ապրի, նա, ես ձեզ կարող եմ գիրք գրել, այսինքն այնպիսի խորհուրդներ թանկարժեք, դրանք ինձ հետ են, եւ այսօր պետք է ասեմ, որ մեզ պակասում են այդպիսի անհատականությունները, կան իհարկե, կա Վարդուհի Վարդերեսյանը, օրինակ մեր երկրում ես համար, բայց եթե մի քանիսը լինեին, որոնք առիթը ունենային իրենց ծանրակշիռ խոսքը ասել, իրենց փորձը փոխանցել մեր երիտասարդներին, ես ինձ թվում է մենք ավելի հարուստ կլինեինք։ Դուք որ կայլում եք Երևանում, ձեզ ճանաչում են, ինքնագրեր խնդրում են։ Ես աշխատում եմ, որպեսզի ինձ չճանաչեն, բայց իհարկե ճանաչում են, լինում են դեպքեր, որ ճանաչում են, բայց ես ընդհանրապես աշխատում եմ աննկատ մնալ, ոչ միայն Երևանում, ընդհանրապես, որովհետև ես գտնում եմ, որ ես բոլոր մարդկանց նման եմ, նրանցից ոչինչով չեմ տարբերվում, եւ որովհետև բեմը եւ իմ աշխատանքը այնքան մեծ ուժ եւ եռանդ է խլում ինձանից, որ կյանքում փորձում եմ հանգիստ ապրել, հանդարտ, որպեսզի կարողանամ վերադարձնել այդ էներգիան։ Դուք բազմաթիվ տիտղոսներ ունեք, եւ պրիմադոննա, եւ Հայաստանի ձայն, եւ Հայաստանի դեսպան, եւ դիվա, եւ այլն, ինչ են տալիս դրանք ձեզ։ Այդ տիտղոսները ես ինքս չեմ, դրանց մասնակից չեմ, ասեմ, որ դրանք ուղղակի կողքից դրվել են։ Ամենամեծ տիտղոսը, ասեմ ձեզ, դա այդ զգացումն է, որ
Ես պատկանում եմ իմ ժողովրդին։ Հիմա չգիտեմ, դա Հայաստանի ժողովրդական արտիստուհու կոչումը կլինի, թե ասենք եկեղեցու տված գնահատականը, որը ստացել եմ ուրեմն Լիբանանում եւ այստեղ Հայաստանում, կլինի դա լրագրողների ինչ-որ բարձր գնահատականը, բայց ամենամեծ գնահատականը եւ ամենաարժանի արժեքավոր դիտրոսը ինձ համար այ իմ ժողովրդին պատկանելությունն է, որ ես այստեղ եմ ծնվել եւ ես իրենց եմ պատկանում։ Սա ինձ համար ամենագնահատելին է։ Բայց դու գնացել եք Հայաստանից։ Ես Հայաստանից չեմ գնացել։ Ես Հայաստանից ես գտնվում եմ երկարատև գործողման մեջ։ Ես դա ասել եմ եւ ասում եմ նորից։ Այ երբ որ ավարտեմ իմ երկելը, իմ բեմական գործունեությունը, ես կվերադառնամ Հայաստան։ Ես հիմա էլ բավականին հաճախ եմ վերադառնում Հայաստան։ Ես ընդհանրապես Հայաստանով ապրում եմ, պետք է ասեմ, որ առաջին գործը, որ ես անում եմ առավոտյան արթնանալուց, ուրեմն ստուգում եմ ինչպիսին է եղանակը Հայաստանում։ Ցուրտ է, տաք է, ձուն եկավ, ինչպիսին է, արդյոք վերքը փչացավ, թե ինձ բոլորովին չի հետաքրքրում քաղաքականությունը Եվրոպայում, ես ընդհանրապես չեմ հետաքրքրվում, այսինքն այնքանով, որքանով, քանի որ ապրում եմ այնտեղ, ես նույնիսկ Վիեննայում ամիսներ շարունակ չեմ լինում, կարելի ասել, ես այստեղ Երևանում ավելի երկար եմ լինում իմ տանը, քան Վիեննայում։ Դա պարզապես մի բնակավայր է ինձ համար, ես ընդհանրապես այնտեղ ապրելով ունեցա բացառիկ հնարավորություններ, ես դա չեմ կարող չասել, Եվրոպան ինձ տվեց ամեն ինչ ինքնահաստատվելու, ինքնա արտահայտվելու եւ այդպիսի թվով դերերքեր, այդպիսի ուրեմն դուրին ճամփորդություններ, որ ես կատարեցի մի երկրից մյուսը, ես առիթներ են եղել, որ առավոտյան արթնացել եմ Վիեննայում, երեկոյան երկել եմ Փարիզում, Ցյուրիխում կամ այսպես, այսինքն հարյուրավոր դեպքեր կարող եմ հիշել։ Այդ հնարավորությունը այստեղ չի ունենա, սա չեմ կարող թերագնահատել, բայց ես ապրել եմ եւ ապրում եմ Հայաստանում, ես սա հաջողախոսություն չի, որ անում եմ, Հայաստանը դրա կարիքը չունի, բայց սա ինձ համար իսկապես շատ կարեւոր է։ Իսկապես շատ կարևոր է, կարևոր են իմ արմատները։ Ես չեմ պատկերացնում մի մարդ, եւ հատկապես բեմի մարդ, որը հանդես է գալիս տարբեր բեմերում, առանց այն պատկանելության նա կարող է կայանալ, անհնարին է դա։ Եվ ով որ բացառում է իր արմատները, նրանք պարզապես փախչում են, սա մի տեսակ փախուստ է ինքդ քեզանից։ Ես չեմ հավատում, ես չեմ տեսել այդպիսի մարդկանց, որոնք Հայաստանից հեռացել են կամ Հայաստանից դուրս են ապրում եւ բացառապես երջանիկ են։ Ես ամենայն դեպս չգիտեմ այդպիսի մարդկանց։ Բայց ձեզ Հայաստանից տարելա սերը, ձեր սերը։ Որ սերը։ Ձեր անձնական։ Չէ, չէ, բոլորովին։ Ես իմ ամուսնուն հանդիպել եմ 4 տարի հետո, երբ որ ես երկում էի արդեն, ես նրան հանդիպել եմ բոլորովին։ Եթե Հայաստանում լիներ այն ասպետը, որը կարողանար ինձ համոզել, որ ես պիտի ամուսնանամ, ես շատ էի սիրում երկել եւ ընդհանրապես չէի մտածում ամուսնանալու մասին բոլորովին։ Դա ամենավերջին տեղում էր։ Պարզապես այդպես ստացվեց, որ ես երբ որ Գերմանիայում պիտի երկեի պրեմիերա, նախ մեր ծանոթությունը կայացավ շատ պատահական, ես երկում էի այն քաղաքում, որտեղ իմ ապագա ամուսինը աշխատում էր եւ նա գտնվում էր այդ դահլիճում, երբ որ ես Նորմա էի երկում, եւ հետո ինքը ինձ պատմեց, որ Կաստադիվայից հետո որոշել է ծանոթանալ ինձ հետ մոտիկից, տեսնել ով է այդ կինը։ Եվ ուրեմն այդպես էլ պատահեց, նա եկավ կուլիսներ, մենք ծանոթացանք, ես այդ ժամանակ ոչ մի բառ գերմաներեն չգիտեի, խոսեցինք անգլերենով, եւ նա գնաց։
Հետո ուրեմն հաջորդ ներկայացմանը ես ստացա ծաղիկներ, բացիկներ, այդպես մոտ 1 տարի նա ինձ հետևում էր։ Դրանից հետո ես գնացի Ֆինլանդիա, հետո գնացի Դանիա եւ միշտ ցանում էին ինչ-որ լուրեր իրենից, փոքրիկ ինչ-որ նշաններ ուշադրության։ Եվ 1 տարի հետո, երբ որ ես արդեն պայմանագրով եկա Գերմանիա Բոն աշխատելու, պիտի երկեի պրեմիերա Տոսկա, եւ երրորդ օրը անձրև էր գալիս, իսկ ես շատ շտապում էի թատրոն եւ նոր կոշիկներ ունեի։ Այդ ուրեմն սայթակեցի, ընկա, ուրեմն գետնուղում եւ կոտրեցի ոտքս։ Ուրեմն չունենալով ոչ մի բարեկամ, ոչ մի ազգական, ոչ մի ծանոթ, ուրեմն իհարկե չհայտնեցի ընտանիքիս, որովհետեւ իմաստությունները նրանք չէին կարող հասցնել գալ։ Մի խոսքով, դա առիթ էր իր համար, որպեսի իսկ նա աշխատում էր 1.5 ժամ մեքենայի, ուրեմն ճանապարհ էր Բոննից։ Նա ուրեմն եկավ եւ շատ լավ հոգ տարավ, ինձ պետք է ասել, քանի որ ինքը իր զինվորական ծառայությունը անցկացրել էր հիվանդանոցում։ 18 ամիս աշխատել էր, ինչպես ենք մենք ասում, ֆելչեր, չէ՞, այդ ուրեմն օգնել էր ծերերին կամ ասենք հաշմանդամներին, եւ ուրեմն դա առիթ էր իր համար ինձ ավելի մոտիկից ծանոթանալ եւ ավելի մոտ շփվելու։ Եվ այսպես ուրեմն 1.5 տարի հետո մի փոքր ավելի լավ իրար ճանաչելուց հետո նա ուրեմն որոշեց ինձ ուրեմն առաջարկություն անել, իսկ ես շատ մենակ էի այդտեղ։ Հետո մտածեցի, որ իսկ ինչու ոչ, այսինքն հնարավոր էր, դա հնարավոր եղավ։ Իսկ նորից եմ ասում, եթե Հայաստանում գտնվեր մի հայ երիտասարդ, որը կարողանար, գիտեք, ընդհանրապես ամուսնանում է այն մարդը, ով ուզում է ամուսնանալ, որովհետև միշտ պատճառներ գտնվում են, չգիտեմ, տեսնենք կամ հետո կամ ինչ-որ բաներ չեն համապատասխանում, իրենց ուզած կետերը չեն լրացվում, բայց ամուսնությունները ընդհանրապես երկնքում են կատարվում, ես դրան համամիտ եմ։ Հիմա դուք կարող եք ասել, ի՞նչ է սերը Հասմիկ Պապյանի համար։ Սերը ինձ համար ամենամեծ սերը մայրական սերն է, որը սահմաններ չունի։ Այսինքն դա մի անբացատրելի զգացողություն է, իսկ սերը դա անհրաժեշտ պայման է ապրելու համար։ Դուք շատ բացառիկ շարք արեցիք Կոմիտասի երկերի հետ կապված, ընդհանրապես կուզեի Կոմիտասի մասին խոսեիք եւ այդ երկերի եւ ով է Կոմիտասը ձեզ համար։ Կոմիտասը մեր սրբությունն է։ Ընդհանրապես, եթե կա մի մարդ, որով կարող է հայ ժողովուրդը ներկայանալ երաժշտության ասպարեզում որպես հիմնադիր, որպես, ինչպես ասեմ, ամենափրկիչ, կարելի է ասել, դա Կոմիտասն է։ Ես նրան անսահման սիրում եմ, ես նրան իսկապես այդպիսի, ինչ ասեմ, խոնարհում, այդպիսի, ես չի որ պիտի դամ նրա գնահատականը, նրան իսկապես տվել են գնահատական մեր ժողովրդի մեծերը, նրանից սովորել են, նրանից մինչև հիմա սովորում են, ստեղծագործությունները, մշակումները մինչև հիմա օգտագործում են մեր կոմպոզիտորները։ Ես մի բան կարող եմ ասել միայն, որ ես համերգներ ընդհանրապես քիչ եմ երգում, մենահամերգներ, որովհետև հիմնականում զբաղված եմ օպերային կատարումներով, բայց եթե առիթ լինում է եւ երգում եմ Կոմիտաս, դա բացառապես հուզում է բոլորին։ Ազգություն չճանաչող, լեզու չճանաչող, սահմաններ չունեցող մի կոմպոզիտոր եմ ես համար ինքը։ Եվ այդ էր պատճառը, որ ուզեցի իմ փոքրիկ հարգանքի տուրքը մատուցել իմ նվիրումը Կոմիտասին եւ ձայնագրեցի նրա բոլոր երգերը, ինչ որ կա սոպրանոյի համար, եւ ուրեմն 9 երգ, որոնք դեռևս չէին կատարվել, գերմաներեն երգերը, երբ որ նա դրանք գրել էր այն ժամանակ ուսանելու Բերլինում ուսանելու տարիներին, իհարկե շատ տպավորված է Հուգո Վոլֆի, Շուբերտի, Շումանի երգերից, բայց շատ գեղեցիկ են ինձ թվում է, ես մի քանի անգամ երգել եմ եւ իրենց ուրույն տեղը ունենալու իրավունքը ունեն մեր երգարվեստում, ես եմ կարծում։ Ձեր պատկերացումների մեջ ինչպիսին է ինքը, դուք համարարում եք ստացել իրեն երգերով։ Ժողովրդից, ժողովրդականից չկտրված, բայց
բացառիկ ի բարձրության վրա է գտնվում նա։ Շատ կարևոր է մեզ համար այդ հիմքերից, արմատներից չկտրվելը, բայց նաև իրավունքով ներկայանալ աշխարհին, ինչպես այսին դասական կոմպոզիտոր։ Նրա Անտոնին կարծեք 3 է գրվել։ Այդպիսի ներդաշնակություն երաժշտության մեջ այսօր, չգիտեմ, կա թե չկա, դժվար է ասել։ Եվ շատ կարևոր է, երբ որ ասում են, ինչպես կարելի է այսօր ներկայացնել երաժշտությունը, չպետք է մոռանալ անցյալը, այդ ավանդույթները, այդ հիմքերը, դրանք շատ կարևոր են բոլոր ժողովուրդների համար, ոչ միայն հայի համար, իսկ մեզ համար առավելևս, մեր շարականները, մեր Կոմիտասը, ընդհանրապես մեր միջնադարյան երաժշտությունը, այսօր եթե մենք ուզենանք մրցել աշխարհի հետ, միայն սրանցով, մենք չունենք այդ օպերաները, որոնք կարող են դրվել Վագների, Մոցարտի, Բեթհովենի կամ Վերդի ստեղծագործությունների կողքին, մրցունակ չեն այդ ստեղծագործությունները, միգուցե Ալմաստը, ասենք, կամ Տերտերյանի երկրաշարժը, որը հիանալի ստեղծագործություն է, որը բացառիկ մեծ հաջողություն ունեցավ Մյունխենում, բայց մենք ունենք շարականներ, մենք ունենք միջնադարյան երաժշտություն, մենք ունեցել ենք այդ երաժշտությունը այն ժամանակ, երբ դեռ ուրիշները չէին ինքնորոշվել որպես ազգ։ Իհարկե, եթե մենք չունենայինք այդ 600 տարվա բաց թողումը այդ մեզանից անկախ մեր պետականության, այսինքն կորուստը ոչ մեր մեղքով, մենք հիմա վստահ եմ, որ նաև օպերային արվեստում շատ առաջատար կլինենք, առաջատարներից մեկը կլինենք, բայց այդպես է ստացվել և հիմա ունենք այն, ինչ ունենք, ունենք միջնադարյան երաժշտություն։ Շքեղություն են և նաև ոչ։ Շքեղություն է, որովհետև ունենք, դա իսկապես շատ մեծ շռայլություն է մի երկրի համար, ինչպես ինմերն է, բայց շենքը կա, նվագախումբը կա, երգչախումբը կա, երգիչները կան, և դժվար է պահել, դա պետական հոգացության կարիք է զգում, ինչպես ամբողջ աշխարհում, Եվրոպայում դրանք հովանավորվում են պետության կողմից, իսկ Ամերիկայում դրանք անհատ ձեռներեցների կողմից են հովանավորվում։ Օպերան շատ դժվար մի օրգանիզմ է, որը մեծ ծախսեր է պահանջում և այդ ծախսերը չի վերադարձնում, սա կոմերցիալ ոչ մի նշանակություն չունի, մի ուրիշ կոմերցիալ նշանակություն ունի, որ այդ արվեստով կարելի է երկիր բերել զբոսաշրջիկներ, ինչպես որ դա անում է Վիեննան։ Վիեննայում 330 օր, ամեն օր կա ներկայացում, Ճապոնիայից գալիս են շաբաթվա վերջի 3 օրվա համար, հատուկ տոմսեր են գնում, գալիս են օպերային մեկ ներկայացում, մեկ համերգ կամ թանգարան գնալու, բավականին գումար են թողնում երկրին, իրենց հյուրանոցի կամ զբոսաշրջության ծախսերի հետ կապված, և դրանով է ապրում երկիրը։ Եթե ես հիմա ասեմ, ինչպիսին է շտաց օպերայի տարեկան բյուջեն, դուք շատ պիտի զարմանաք, և այդ գումարը նրանք կարողանում են ետ բերել,
Իհարկե սա երկարատև տարիների փորձառություն է, տարիների ավանդույթ է, սա պետք է մենք անպայման սովորենք։ Եվ իհարկե մենք ունենք շատ լավ երգիչներ, եւ այստեղ պետք է նրանք պատրաստվեն, այստեղ պետք է երգեն։ Չի կարելի, որ օպերային թատրոնի դռները փակվեն, օպերային թատրոնում լինեն բազմաթիվ այլ միջոցառումներ, ինչպես ասենք, ուրիշ տեսակի համերգներ կամ, չգիտեմ, ինչ որ շախմատի մրցույթներ, եւ դրանք էլ կարեւոր են իհարկե, բայց դրա կողքին պետք է, ինչի համար է այդ շենքը։ Սա շատ կարևոր է, չմոռանալ, ինչի համար է այս շենքը։ Եվ այդ երիտասարդները, որոնք երգում են, նրանց կյանքը շատ կարճ է բեմում։ Եթե նրանք այսօր չերգեն, միշտ ձևի մեջ չլինեն, գոնե ամիսը մի քանի անգամ չերգեն։ Ես երբ որ ընդունվել եմ օպերային թատրոն, մենք երգում ենք շաբաթը 5 օր ներկայացումներ կային, նույնիսկ գիրակի օրերը 2 ներկայացում, ցերեկային եւ երեկոյան։ Եվ կարևոր չէ լեփլեցուներ, դահլիճը, կարևոր չէ ինչպիսին էին այդ ներկայացումները, միգուցե ավելի ցածրորակ, ավելի, այսինքն, ոչ պատշաճ, բայց դրանք պիտի խաղացվեն, որոնց վրա պիտի աճի երգիչը, նվագախումբը, նրանց պետք է պահել, պահպանել, փայփայել, գուրգուրել եւ սիրաշահել եւ իհարկե շահագրգռել։ Իսկ իրենք երիտասարդները ինչ պիտի անեն, որ անցան ճանապարհը Հասմիկ Պապյանի կամ դառնան։ Ես պետք է ասեմ, որ այդ երիտասարդները, որոնք որ իսկապես ուզում են, նրանք այսօր էլ կարողանում են գտնել այդ ճանապարհները։ Հիմա այսօր ավելի շատ են հնարավորությունները, կա ինտերնետ, կա բավականին ճանապարհները հեշտացել են, կարելի է դուրս գալ բազմաթիվ մրցույթների, կարելի է ուղարկել իրենց ձայնագրությունը կամ կենսագրությունը եւ հրավերներ ստանալ։ Շատ դժվար է, դժվար է ֆինանսական առումով այստեղից դուրս գալ, բայց գտնվում են այդ միջոցները, կան նորից հովանավորներ, կան, հիմա ես գիտեմ, բավականին մեծ թվով երգիչ երգչուհիներ, որոնք երգում են արտասահմանում եւ մեծ հաջողություններ ունեն։ Իսկ այստեղ առաջին քայլերը այստեղ պետք է անել, դա շատ կարեւոր է, այստեղ կայանալ, շատ կարեւոր է լեզվի իմացությունը, առանց լեզվի իմացության գրեթե անհնարին է պատկերացնել, ինչպես կարող են ասենք դուրս գալ լեզուների, այսինքն գոնե մեկ լեզու, որ անպայման։ Ձեր նորմաները, այդաները, դրանք հայ նորմաները, այդաները թե անպայման հայ մոտիվը կա մեջը, անպայման, որովհետև նորից եմ ասում, իմ հաջողությունը դա պայմանավորված է իմ արմատներով, որովհետև ինչ որ ձևով, ինչ էլ որ լինի, օպերայի լեզուն միջազգային է, իմ երգեցողությունը չի տարբերվում մյուսներից, բայց հուզականության իմաստով, այսինքն անհատականության իմաստով, իհարկե ես տարբերվում եմ, որովհետև հայ եմ, որովհետև մյուսը իտալացի է, մյուսը ամերիկացի է, իհարկե սա անպայման կա։ Արդյոք մեր հանդիսատեսը Հայաստանի տարբերվում է, թե սրանք հաջողություններ են մեր հանդիսատեսի հասցեին։ Տարբերվում է անպայման, տարբերվում է, որովհետև խստապահանջ է, մասնավորապես նրանց հանդեպ, ովքեր որ դուրս են եկել երկրից, նորից վերադարձել են, իհարկե սա կա այդ խոշորացույցով եւ ինչպես են ասում, դիտելը, ամեն մի շարժումը, լսելը, այդ երանգները, ձայները, բարձր նոտաները եւ այլն, սրանք իհարկե սա կա, բայց մեր հանդիսատեսը նաեւ շփացած չէ, ինչպես մյուսները, ինչպես հիմա Եվրոպայի, Գերմանիայի հանդիսատեսին հնարավոր չէ զարմացնել ոչինչով, որովհետեւ նրանք ամեն օր լսում, Վիենայում ամեն օր կա ոչ միայն մեկ աստղ, մի քանի աստղեր, դրանք անպայման երգում են, այստեղ այդ ժողովրդի, ես զգում եմ այդ անհակ ծարավը այս երաժշտության հետ, դասական երաժշտության հետ հաղորդակցվելու, եւ այդ երաժշտությունը իսկապես գնահատում են նրանք, եւ շատ ուրախadir են լսում, եւ ամենակարևորը, որ երիտասարդներով է լեցուն դահլիճը։ Սա շատ կարևոր է եւ շատ ուրախալի։ Հիմա Եվրոպայում միայն ջերմակահեր գլուխներ կարելի է տեսնել դահլիճում նստած, չկան այդպիսի մեծ թվով երիտասարդներ։ Մենք ունենք այն հասարակությունը, որ պատրաստ է օպերայի արվեստը լսել։
ունենք եւ ինչպիսի եւ այն էլ ինչպիսի հասարակություն եւ պետք է ասել որ այլ վերջի 20-25 տարում մի ամբողջ սերունդ պետք է ասել որ գրեթե դուրս մնաց այդ դաշտից չկարողացավ պատշաճ ուրեմն օպերային ներկայացումներ խոսքս օպերային ներկայացումների մասին է չկարողացավ դա լսել, որովհետև խաղացանկը շատ աղքատ է, ինչպես գիտեք, եւ շատ հաճախ չեն ներկայացումները եւ երիտասարդներին պետք է կրթել։ Հնարավոր չէ պահանջել մի երիտասարդից գալ օպերային թատրոն եւ լսել Վագների երաժշտությունը, որը տևում է, ասենք, 7 ժամ։ Դրան պետք է նախապատրաստվել։ Իսկ դա պետք է արվի դպրոցում, ինչպես մեր ժամանակ։ Ես 6 տարեկան էի, լսել եմ Դավիթ Օյստրախին, լսել եմ Ռաստրապովիչին, Ռիխտերին, մենք դրանց հետ մեծացել ենք։ Հայ ֆիլհարմոնիայի դահլիճը ուներ աբոնեմենտներ եւ շատ, այսինքն, էժան, նույնիսկ ոչինչ չարժեցող տոմսեր էին դրանք, տրվում էին մեզ երաժշտական դպրոցի աշակերտներին եւ նրանցով նրանցով ենք մեծացել, Գիդոն Կրեմեր, Գոգան եւ Զարա Դոլոխանովա եւ այսինքն այնպիսի երաժիշտներ ենք լսել, որ դա պայմանավորում է այդ աճը, որովհետեւ դասական երաժշտություն լսող երիտասարդը չի կարող ագրեսիվ արարք անել կամ այսինքն թշնամաբար տրամադրվել իր կողքինին կամ ասենք աթոռը կոտրել կամ ինչ-որ գիծ քաշել կանգնած մեքենայի վրա եւ այլն եւ այլն։ Այդ դա շատ կարեւոր է, որովհետեւ դա ինչ-որ բարձրարժեք երաժշտություն է։ Չեն կարող, դա չի կարող իր հետ կճթողնել։ Դուք Եվրոպայի կապրոն, հիմնականում Եվրոպային ծանոթ եք տենդենսները հասարակությունների զարգացման, նույնն են ինչ-որ մեզ մոտ։ Ընդհանրապես հիմա այդ հասարակության զարգացումը այդ ինչ որ ձևով անկում է ապրում ամենտեղ։ Այդ նույն հեռուստատեսության ալիքները, որոնք միայն գովազդում են, գովաբանում են ցածրարշեք երաժշտություն կամ այսինքն այդ սպառողական ոգին ամենտեղ կա եւ դա ամենամեծ չարիքն է այսօր բոլորի համար, ոչ միայն Հայաստանի։ Պարզապես նրանց մոտ այնքան շատ է այդ այնքան շատ են մշակութային օջախները, թատրոնները, նվագախմբերը, ինչքան էլ որ փակեն, հիմա տնտեսական ճգնաժամը շատ առաջին հերթին ազդում է մշակույթի վրա, բայց ինչքան էլ որ փակեն, նորից կա, մնում է։ Եվ իհարկե հիմա Եվրոպան շատ խայտաբղետ է։ Ես 25 տարի առաջ չեմ հիշում, որ կարելի էր, այսինքն, փողոցում անցնել Վիեննայում եւ թուղթը գցել փողոցում, բայց այսօր դա տեսնում եմ, որովհետեւ կան շատ այլ ազգիներ, որոնց համար այդ քաղաքը ոչինչ է, իրենցը չէ։ Բայց վիենացի հասարակության համար, Վիեննայի բնակիչի համար, բնակչի համար շատ կարևոր է իր քաղաքի մաքրությունը, իր քաղաքի լուսավորությունը, իր քաղաքի շենքերի վիճակը, կամ սա շատ կարևոր է, իրենք իսկապես ցավում են դրա համար, բայց այսօր նրանք էլ շատ խառնված են եւ խայտաբղետ, ուրեմն, ազգությունների մի նկարագիր ունի քաղաքը, եւ ոչ միայն Վիեննան, նույնը Փարիզը, Լոնդոնը եւ Ձեր աղջիկը գնալու է ձեր ճանապարհով։ Չեմ կարող ասել։ Ես հիմա նա նվագում է Դաշնամուր, հաճախում է երաժշտական դպրոց եւ շատ լավ է սովորում դպրոցում։ Նա սովորում է մի հիանալի դպրոցում, գիմնազիայում, որտեղ, որը 1564 թվականից կա այդ դպրոցը, եւ երբ որ մտնում ես այդ դպրոց, կարծեք մի տաճար ես մտնում, շատ գեղեցիկ շենք է, որտեղ սովորել է Շուբերտը, Հուգո Վոլֆը կամ ասենք շատ ուրիշ մեծանուն փիլիսոփաներ եւ գրողներ եւ այլն։ Այդ դպրոցը կա այդտեղ, ուրեմն շատ լավ, շատ մեծ ընդունակություններ ունի մաթեմատիկայի եւ ճշգրիտ գիտությունների հանդեպ, շատ սուր աչք ունի։
ես որպես մայր չէի ցանկանա, որ նա երջուհի դառնար, որովհետև դժվար է ճանապարհը, երկարատև է այդ ուղին, եւ բոլորին չի հաջողվում հասնել այնտեղ, որտեղ որ։ Այնպես որ ես կուզենամ, որ ավելի հանդարտ կյանք ունենա, բայց եթե մի օր որոշի, որ եթե ունենա այդ տաղանդը, այդ աշխատասիրությունը եւ այդ նվիրաբերումը, այդ զոհաբերությունները, որոնք անսպար են եւ անսահման են, եթե ուզենա, իհարկե չեմ կարող ըմբոստանալ, խնդրեմ, կարող է փորձել, ես իրեն կարող եմ միայն ուղղորդել, ճանապարհը ցույց տալ, ինչպիսին է, ինչպես կարելի է աճել, զարգանալ, աշխատել եւ այդպես, այնպես որ դեռ փոքր է, ինչ էլ որ որոշի, ամենակարևորը, որ երջանիկ լինի իր մասնագիտության մեջ։ Ո՞ր եք սիրում գնալ Հայաստանում։ Հայաստանում սիրում եմ լեռներ բարձրանալ։ Սիրում եմ ես Հայաստանում ամեն տեղ եղել եմ։ Եվ նույնիսկ պետք է ասեմ, որ երկել եմ Մեղրիում, Ղափանում, Ալավերդիում, այն ժամանակ կային մշակութային տներ, որտեղ երբ որ սովորում էի, ուսանող էի, մենք հաճախակի գնում էինք եւ այդտեղ ելույթներ ենք ունենում եւ շատ ուրախ եմ դրա համար։ Սիրում եմ Դիլիջանը, սիրում եմ այդ Գողտրիկ, Լորին եմ շատ սիրում, Լորվա բնությունը եւ ընդհանրապես քայլել եմ սիրում, շատ եմ սիրում քայլել եւ բարձրանալ դառնալ։ Դուք երջանիկ կին եք։ Իհարկե, իհարկե։ Եվ ինչ է երջանկությունը ձեզ համար։ Ավելի երջանիկ կլինեի, եթե շուրջս լինեին ավելի շատ երջանիկ մարդիկ, չլինեին դժբախտ պատահարներ, չլինեին պատերազմներ, չլինեին անարդարություններ, չլինեին ավերածություններ, թե բնական աղետներ եւ թե ուրեմն մարդկային կանխորոշված ուրեմն դիտավորյալ հարցակումներ, պատերազմներ եւ այլն։ Այսինքն այն, ինչ որ ես տեսնում եմ, սա ինձ իհարկե ցույլ չի տալիս լիովին երջանիկ լինել։ Ես անձամբ, այսինքն ինձ համար իհարկե ունեմ իմ երջանկությունը, երջանկության բանալին, գիտեմ ինչ է ինձ անհրաժեշտ, ընդհանրապես մարդուն շատ բան պետք չէ, սա ես հասկացել եմ եւ ամենակարևորը իմանալ ինչ ես փնտրում, եթե հասկանաս ինչ ես փնտրում, ուրեմն երջանիկ կլինես, մարդիկ կան, որ փնտրում են շարունակ եւ երբեք չեն գտնում, այսինքն ունեցածով բավարարվել եւ այլ, բայց նորից եմ ասում, շատ կուզենայի, որ Հայաստանը լիներ բարեկեցիկ երկիր, իրավական երկիր, որպեսզի որտեղ մարդը իսկապես իր հողի տերը, իր տան տերը զգար եւ կարողանար հասկանալ, որ իր համար ավելի լավ երկիր չկա։ Իսկ ես վստահ եմ դրանում, ես հասկանում եմ բոլորի մտահոգությունները, իրենց մտավախությունը, իրենց պրոբլեմները անվերջանալի, բայց հավատացեք, որ Հայաստանը լքելով այդ պրոբլեմները չեն լուծվում, առաջանում են ուրիշ պրոբլեմներ, որոնք հաղթահարելու համար նորից տասնյակ տարիներ են հարկավոր։ Իրենք կարծում են, որ ես շատ եմ լսել այդ տեսակետը, որ մենք կտանջվենք, բայց մեր երեխաները լավ կապրեն։ Չկա այդ լավ ապրելու երկիրը, այսօր չկա այդ դրախտավայրը, որտեղ կարելի է իսկապես հաստատվել եւ ասել, որ համոզված ասել, որ այստեղ է մեր ուրեմն ապագան, հայի ապագան Հայաստանն է։ Ես դա իսկապես համոզված եմ ասում եւ շատ կուզենամ, որ ես հիմա տեսնում եմ այդ նաեւ տենդենսը, որ վերադառնում են, ես նորից եմ ասում, ես ինձ վերադարձած, հեռացած չեմ համարում, ես պիտի վերադառնամ եւ որքան շուտ այնքան լավ, այսինքն ես կարող եմ այստեղ ապրել եւ աշխատել եւ շարունակել գործել, այնպես որ այո, ես երջանիկ եմ։